Մեմի դերը չեմ մամամիկում, դիտխասից խորոս, ախլը չեմ իմամիկո ծուդաթարի, մաս սախեզ է, սիմսիմի ապս, դա սիսլի դա չրքի մոդիս, դերի գո ամբոպսով պուլի արգու ակս, ռոմ ծամլեպի դա պիսախոցեպի վի իդոթով. Մետ ասաս բլեպս խեղ բավշով իսա բայիք եմ ստը չեմ ասաս բլեպս խեղ ամաս բիվադուն։ Սա խեղ եմ տա ձահանդ խշիրի սիսխտանեմ բիակս մագասքը։